Ողջույն, այսօր հավաքելու ենք կարբոնի նետեր spin wing տեսակի փետուրներով։ Մեր նետերը արդեն կտրված են ճիշտ երկարությամբ եւ առաջին քայլն է ամրացնել ծայրակալները։ Դրա համար տաքացնում ենք ծայրակալը, բռնում ենք ակցանով, որպեսզի չվարվենք եւ հալեցվող տեսակի սոսինձը քսում ենք այն մասի վրա, որը մտնելու է նետի մեջ։ Պտտացնելով ամրացնում ենք նետը ծայրակալին, համոզվում ենք, որ միջև վերջ մտել է, կոշտ հարթակի վրա սեղմում ենք եւ անմիջապես դնում ենք սառը ջրի մեջ, որպեսզի կարբոնը չտաքանա։ Մի քանի րոպեից, համոզվելով, որ կարբոնը արդեն տաք չի, հանում ենք նետը ջրի միջից, չորացնում ենք եւ հանում ենք հավելյալ սոսինձը, որը մնացել է նետի ձողի եւ ծայրակալի միջև։ Սովորաբար այս սոսինձը հեշտ դուրս է գալիս ձեռքերով, բայց հակառակ դեպքում կարող եք օգտագործել որևէ բութ գործիք այն հանելու համար։ Երկրորդ քայլն է ավելացնել պոչակալները։ Այս դեպքում պոչակալը բաղկացած է միջուկից եւ հենց ինքը պոչակալից։ Սովորաբար պոչակալը եւս կարելի է ամրացնել հալեցվող սոսինձով, սակայն այս դեպքում այս երկու նյութերը իրար լավ չեն կպչում սոսինձով, քանի որ արդեն փորձ ունեմ դրա հետ, եւ դրա համար օգտագործում եմ սովորական տեֆլոնե ժապավեն։ Այն շատ լավ պահում է պոչակալները եւ երբևէ խնդիր չեմ ունեցել պոչակալների դուրս գալու հետ կապված։ Ավելացնում ենք այնքան, որպեսզի ամրացումը լինի բավականին ամուր, այսինքն շատ հեշտությամբ պոչակալը չպետք է պտտվի կամ դուրս գա բնականաբար, բայց զուտ այդքան ապահովելով կարող եք հանգիստ լինել, որ պոչակալը երբևէ դուրս չի գա։ Միջուկը ամրացնելուց հետո ամրացնում ենք հենց ինքը պոչակալը։ Այն կարող ենք ամրացնել կամ ձեռքերով, եթե հեշտ մտնում է, կամ կարող ենք օգտագործել այսպիսի գործիք, որպեսզի առանց պոչակալը վնասելու այն հեշտությամբ հագցնենք նետի վրա եւ պտտենք մեր ուզած ուղղությամբ։ Եթե նկատեցիք, ես այնպես եմ անում, որպեսզի պոչակալը եւ նետերի վրայի գվածքը միշտ լինեն նույն ուղղությամբ։ Հաջորդ քայլն է ավելացնել նետի վրա փետուրները։ Ունենք 3 փետուր եւ ուզում ենք, որ դրանք հավասարաչափ բաշխվեն նետի վրա։ Դրա համար կարող ենք օգտագործել այսպիսի սարք, որը թույլ է տալիս անել նշումներ եւ հետո հանգիստ կպցնել մեր փետուրները հավասարաչափ նետի վրա։ Խորհուրդ եմ տալիս օգտագործել ներկ մարկերներ, որովհետեւ դրանք ի տարբերություն սովորական մարկերների չեն ջնջվում հեշտությամբ։ Նշումները պետք է անել մեկ առ մեկ, այսինքն վերցնում ենք գործիքի մեկ թևը, անում ենք մեկ նշում, մեկ փետուրի համար, հետո այն հետ ենք ծալում եւ բերում ենք հաջորդ թևը։ Ինչպես տեսնում եք, գիծը քաշում ենք մեկ կարմիրից մինչև մյուսը։ Սրանք նախապես պետք է դնել գործիքի վրա ըստ մեր ուզած բարձրության։ Երեք գծերը քաշելուց հետո դնում ենք նետը մի կողմ մի քանի րոպեով, որպեսզի ներկը չորանա։ Բոլոր նետերը արդեն ունեն իրենց համապատասխան նշումները փետուրների համար եւ հիմա ժամանակն է դրանք կպցնել։ Ուրեմն այս տեսակի փետուրները գալիս են իրենց կպչող ժապավաների հետ միասին։ Ուշադրություն ենք դարձնում չկպնել մատներով կպչող մասերին, որպեսզի փետուրները ամուր կպնեն նետին։ Եթե պետքա դրանք կպնեք կամ ընդհանրապես իրանց աշխատում եք ներքևի մասի հետ, որովհետև կպչող ժապավենը ավելի երկար է, քան թե փետուրը։ Այսինքն ներքևի մասը մենք հետո հանելու ենք, կտեսնեք։ Վերցնում ենք կպչող մասը, կպչող ժապավենը, հանում ենք ներքևի շերտը եւ կպցնում ենք մեր արված գծի ձախ մասից։ Սա բարձրապես մի օրենք է, որը դուք պահում եք, որպեսզի միշտ հավասարաչափ լինի։ Չենք կպցնում ներկի վրա, որովհետև ժապավենը հանելուց ներկն էլ կպոկվի, այսինքն կարող ենք անել կամ աջից կամ ձախից, ոնց հարմար է։ Երեքն էլ հավասարաչափ կպցնում ենք եւ հաջորդը պետք է հանենք արդեն վերևի շերտը։ Ինչպես ասացինք, հանում ենք ներքևի մասից, որովհետև ինչպես տեսնում եք, փետուրը ավելի կարճ է եւ կպցնում ենք փետուրը։ Փետուրին եւս հնարավորին չափ քիչ ենք կպնում, դնում ենք վերևի մասը, ներքևի մասը եւ ամրացնում ենք այն ամբողջ երկարությամբ։ Նույն կերպ ավելացնում ենք հաջորդ երկու փետուրները եւ արդեն անցնում ենք ժապավենը կպցնելուն։ Երբ կպցրեցինք բոլոր 3 փետուրները, ժամանակն է ամրացնել դրանք սև ժապավենով։ Այս ժապավենը հենց փետուրների պատետից է եւ այն շատ ամուր է։ Հետևելով նույն օրենքին, փորձում ենք չկպչել կպչուն մասին ժապավենի, առանձնացնել այն եւ սկսել փաթաթելը ներքևից։ Ինչու ներքևից, որովհետեւ ավելի շատ ենք կպնում ներքևի մասին, նետի հետ աշխատելով,
քանի այն սարքում ենք, կանցե վերևի։ Պտտում ենք 2-3 անգամ։ Ժապավենը, ինչպես ասացի, բավականին ամուր է։ Ես երբեք չեմ ունեցել խնդիր, որ ժապավենի պատճառով փետուրները դուրս գան։ Շատ ավելի հաճախ փետուրներն են ջանում, մաշվում, քան թե ժապավենը։ Այստեղ հանում ենք նաև մեր առաջին կպչուն ժապավենից մնացած տակի մասերը, որոնց մասին խոսեցինք, դրա համար էլ խորհուրդ ենք տալիս կպնել միմիայն այս մասին եւ ոչ վերևի, եւ համոզվում ենք, որ կպչուն մաս չի մնացել, որովհետեւ հետո նետերը երբ կապարճի մեջ են, իրանք նաեւ սովորություն են իրար կպնելու, հա, երբ թարմ սարքած են։ Նույն մեթոդով պատատում ենք նաեւ վերևի մասը, այսինքն 2-3 պտույտ։ Ժապավենը կարող եք պոկել այսպիսի կտրուկ շարժումով ձեռքերի, չնայած որ այն ամուր է, բայց այսպիսի ձևով ինքը շատ հեշտ կտրվում է։ Այսքանը մեր նետը պատրաստ է, կարող եք եւս մեկ անգամ անցնել բոլոր կպչուն մասերի վրայով, որպեսզի համոզվենք, որ դրանք ամուր կպած են, եւ անցնում ենք հաջորդ քայլին։ Վերջապես մեր նետերը պատրաստ են եւ մենք անցնում ենք վերջին քայլին։ Ավելացնում ենք մեր անունը կամ սկզբնատառերն բոլոր նետերի վրա եւ համարկալում ենք դրանք։ Միջազգային մրցումների ժամանակ սա պահանջված է, իսկ մարզումների ժամանակ օգնում է հասկանալ, թե որտեղ է կպել որ նետը, հատկապես երբ որ կրակում ենք մեծ տարածության վրա։ Խորհուրդ եմ տալիս սկսել գրել աջ մասից, այսինքն դեպի ոչակալ ընկած հատվածից, որպեսզի գրվածքը լինի հավասարաչափ եւ կոկիկ։ Այ հիմա մեր նետերը վերջնականապես պատրաստ են կրակելուն։ Նկարագրության մեջ թողնում ենք բոլոր օգտագործված գործիքների հղումները, չենք անդրադառնա առանձին մասերին, որոնք օգտագործել ենք այս հոլովակի համար, որովհետև դրանք հատուկ են կոնկրետ այս նետերին եւ նետաձիգին։ Իսկ ցանկացած հարցերի դեպքում կարող եք գրել մեկնաբանություններին կամ մեր էլեկտրոնային փոստին։ Բոլորին մաղթում ենք լավ մարզումներ եւ մինչ հաջորդ հանդիպում։